Ցուցանդեսը նվիրված է կանանց միջազգային օրվան և շատ խորհրդանշական է այն իմաստով, որ գերմանացի դիդամ ժուրնալը, այսինքն կանայք ժուրնալը, որը ժամանակին կարողացել է մոդայի առաջատարներից մեկը լինել ամբողջ աշխարհում և որպես գովազդային թեշտեր, սա ամենաառաջադեմ գովազդային թեշտերն է, որ ունեցել են հատկապես ավտոմեքենաները 20-ական թվականներին։ Այստեղ ներկայացված են 20-ական թվականների ավտոմեքենաները իրենց կարկախոսներով, այստեղ է Opel-ը, այստեղ է Mercedes-ը, որոնք շատ ծանոթ են հայերին և հայաստանցիներին, և պատահաբար տեսնելով Փարիզում այս հավաքածուն, ես գնացի և տեղափոխեցի Հայաստան։ Եվ որոշեցինք Գյոթե ինստիտուտի հետ կանանց նվիրված ցուցահանդես կազմակերպել և այդ ցուցահանդեսի մեջ ցուցադրել կին դիզայներների աշխատանքները դտամ ժուրնալից։ Ահա պատմությունը ամբողջ, թե ինչպես ստեղծվեց ցուցահանդեսը։